chicken and cheese. Qu'est-ce qui se passe? Et me bajak sur tu commandes. Ruch spajtum et savic. Nic mi bažak se štur. Kje rame vonca? Mácev. Հիվանդանոցում մահացավ։ Ինչ էր եղել, ո՞նց եղավ։ Լիլիա, ես հենց հիմա սուրճ պիտի խմեմ, հենց հիմա այլապես չգիտեմ ինչ կկատարվի ինձ հետ։ Պտրում եմ բաժակ սուրճտով ինձ։ Լավ, հիմա կեպեմ։ Սա պատմության ավարտը չի, արի ստույգ, սա սկիզբն է, ինչ-որ բան է սկսվում։ Ժամը քանիսն է, ընթանց կես։ Բա չես ուշանում, որ նստել ես։ Ինչի էր լացում։ Ես։ Ես չեմ լացել, բալես, երևի քեզ թվացել է։ Լացում էիր գիշերը, մամ։ Այդ էր լացում, բալես։ Մամ, եթե ես ոչ մի բան չեմ ասում, չի նշանակում, որ ես ոչինչ չեմ նկատում։ Դու գիշերը լացում էիր, ես արթուն էի։ Աննա, քեզ թվացել է, ես չեմ լացել, բալես, հանգիստ։ Մամ ջան, ես գիտեմ, որ քո ուրախությունն ու տխրությունը ինձ հետակապված։ Եթե իմ մասին ես մտածում, ես խոստանում եմ, որ ամեն ինչ լավ կլինի։ Ես չեմ ուզում, որ դու տխրես, լավ։ Իսկ այն օրն էլ, որ ես ոչ մի բան չասեցի, ես ինձ շատ վատ եմ զգում, որ դասղեկս քեզ կանչել է իր մոտ։ Խոստանում եմ, որ նման բան էլ երբեք չի կրկնվի։ Կներես։ Հավատում ես, չէ՞, մամ։ Հավատում եմ, բալես։ Հավատում եմ։ Դե գնացի։ Ես պետք է ներողություն խնդրեմ, դու ինձ երբեք չես ներել, եթե իմանաս ինչ եմ արել, ոնց եմ խաբել, ես ոչ մի գիշեր չեմ քնում, մեղքի զգացողությունը չի թողում, որ գլուխս հանգիստ բարձին դնեմ, ես ամեն րոպե մտածում եմ, որ ինչ եմ անելու ես,
Ինչ եմ պատասխանելու քեզ, եթե մի օր ինձ հարցնես, ինչի եմ նման բան արել, ինչի եմ քեզ խաբել, ինչ ինձ մենակ թողեցիր, ես չգիտեմ ինչ անեմ, ես չեմ հասկանում, որ նա ճիշտը, ինչ անեմ ես, ես ամեն միջոց օգտագործում եմ աննային պաշտպանելու համար, ամեն ինչ անում եմ, բայց արդեն խճճվել եմ, ես շատ հեռում եմ գնացել, ինչ անեմ ասա ինչ անեմ ես, Աստվածի, Հասում տղաս։ Ինչ հայարը։ Ոչ մեն։ Ուղակի ուզում էի խոսել քեզ հետ։ Վաղուց չենք խոսել։ Հիշում ես մի ժամանակ շատ երկար նստում, ժամերով խոսում ենք իրար հետ։ Հա, պապ, հիշում եմ։ Լիարը նստիր։ Լավո։ Գիտեմ, որոշանում ես, բայց ոչինչ։ Միանգամ ուշացած կնա։ Հա, պապ, ոչինչ։ Ուղղակի շատ եմ ուզում քեզ հետ զրուցել, Նարեկ ջան։ Ինչու՞ չես գալիս ընկերության։ Դե, պապ, ես իմ։ Չէ, դե քեզ չի հետաքրքրում մեր ընկերության աշխատանքը, խնդիր չկա, կարող ես անկեղծ ասել, ես չեմ նեղանա։ Ուղղակի շատ կուզեի, որ դու վայր ընկերության հետաքրքրվեիր մեր աշխատանքներով, որ հետագայում կարողանայիր շարունակել իմ գործը, բայց եթե դու ուրիշ նախասիրություններ ունես։ Չէ, պապ, ես չեմ ասում, որ դուր չի գալիս ընկերությունը ինձ, ուղղակի ես ձեր աշխատանքով չեմ հետաքրքրվել։ Լավ, Նարեկ ջան, հարցս այլ կերպ ձևակերպեմ, դու երբևէ մտածել ես, թե ինչ մասնագիտություն կուզենայիր ունենալ։ Չէ, պապ, չեմ մտածել, այս չեմ հասկանում, ինչ ես այդ մասին հիմա խոսում։ Իրես տղաս, առավոտյան շատ վաղ ստեր եմ ու մտածում եմ քո մասին, մորդ, Արվիկի, մեր փոքրիկի, որ շուտով կծնվի, դես մայր այդ համոզված է, որ աղջիկ է լինելու։ Ես որ դու իմա երկու քույր կունենաս, Արվիկ արդեն մեծ աղջիկ է, իսկ փոքրիկը հաստատ քո կարիքը շատ կունենա, դու նրա համար և օրինակ պետք է լինես, և թիկունք, և պաշտպան, գիտես, ուղղակի ուզում եմ, որ մի բան հասկանաս, երբ որ ես տանը չեմ, դու ես այս տան տղը մարդը, դու ես այն մարդը, ով պետք է իր ուսերի վրա վերցնի ընտանիքի հոգսերը։ Երբ հայրս մահացավ, Նարեկ, ես շատ երիտասարդ էի, սկզբում շատ դժվար էր, ինձ թվում էր, ես չեմ կարողանա հոգ տանել մորս մասին, չեմ կարողանա հորս նման լինել տան տղամարդը։ Բայց հետո ամեն ինչ կարգավորվեց, ես կարողացա հաղթահարել, իհարկե մինչև իմ այլ զգում հորս կարիքը, ով երևի այդպես էլ կլինի ամբողջ կյանքիս ընթացքում եմ զգալու նրա կարիքը, բայց ես կարողացա, ես շատ բան կարողացա, Նարեկ։ Պապ, ինչ է եղե։ Ոչ մի բան, տղաս, ոչինչ, ուղղակի, հենց էպես մտքով ստացավ խոսել քեզ հետ։ Դե, տղաս, գնա չուշանաս։
Նարեկ։ Հա, պապ։ Ես կես շատ եմ սիրում։ Ես ոչ մի բառ չեմ ասում։ Ինչ ասեմ։ Չգիտեմ, բան է եղել, տխուր ես։ Չէ, ոչ ման չի եղել։ Մարիան, այս նորություն ունես։ Այլեք եմ խոսացել հետը։ Ոնց է, ես քանի օր չեմ զանգում։ Նորմալ, երի վաղվանից արդեն կգա։ Նա։ Բայց մեկա տխուր ես ասում։ Ինչն է պարզ։ Վիճելը դրա համար ես տխուր, մեկավ անգամ բարև չտվեց։ Կներես, ես էլի խառնում եմ գործեր մեջ, որ ինչ չեմ վերաբերվում, կներես։ Դու ճիշտ էիր։ Ինչ։ Դու ամեն ինչ ճիշտ էիր ասում։ Նեղացրել է քեզ։ Լիզարի չխոսենք, հա, իրա մասին։ Ինչ-որ լսել եմ, ճիշտ է։ Ով, ինչի պետք ա, դի… Այ, ես ման չեմ ուզում խոսել այդ մասին։ Ուկի չեմ ուզում, ես ինչ հետ վատ եմ զգում։ Բայց մի հատ հարց եմ ուզում տամ։ Հսեմ։ Ես ուղակի ուզում էի… Ասա, ինչ էի ուզում խոսիր։ Անանյանին… Ինչ։ Լավ, ոչ մի բան, չեմ խանգարի քեզ։